կարելի է բավականին խոշոր գումար ներգրավել։ Արցախի նախկին պետնախարարը Հայաստանի կառավարությանն առաջարկում է տեղահանվածների բնակարանային ծրագրի համար միջազգային ֆինանսավորում ներգրավել։ Արտակ Բեգլարյանի խոսքով նույնն են պնդում նաև 4 տասնյակ արցախյան հասարակական կազմակերպություններ։ Հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետությունը բավականին ծանր պայմաններում է գտնվում, անվտանգային, քաղաքական, տնտեսական, մարդասիրական առումներով, կարծում եմ լավագույն լուծումը սա է։ Ամենահամեստ հաշվարկներով հանրագումարով 800 միլիարդը գերազանցող ծախսը լինելու սա, 700-800 միլիարդը գերազանցող։ Կառավարության հաշվարկով 5 տարվա ընթացքում ավելի քան 25,000 արցախցի ընտանիքի տնով ապահովելու համար շուրջ 2 միլիարդ դոլար է պահանջվելու։ Մյուս կողմից պետք է նաև հաշվի առնել, որ Արցախի ժողովրդի տեղանունը միջազգային խնդիր է եւ միջազգային հանրության պարտավորությունների պատասխանատվության, այդ թվում Հայաստանի Հանրապետության պատասխանատվության ձախողման հետևանքով է տեղի ունեցել։ Արտակ Բեգլարյանը համոզված է, եթե քաղաքական կամք լինի, պետությունը զգալի գումարներ կարող է բերել նաև Սփյուռքից, մեղմելով պետական բյուջեի ծանրաբեռնվածությունը եւ հիմնարար լուծումներ տալ արցախցիների, ի դեպ ոչ միայն արցախցիների, նաև փոցելի այլ խմբերի, Հայաստանի Հանրապետության մեջ հայրենակիցների խնդիրներին։ Արցախցի նախկին բարձրաստիճան Պաշտոնյան ասում է, դեռ ամիսներ առաջ են Հայաստանի իշխանությանն առաջարկել, որ միջազգային դոնոր կոնֆերանս կազմակերպի, թե ինչու պետությունը չի արձագանքել, պարզ չէ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից առանց շատ մանրամասների այսօր միայն հայտնեցին, թե միջազգային համագործակցություն լինելու է, բայց հիմնականում վարկային միջոցների ուղղությամբ։ Բեգլարյանն ասում է, Հայաստանի իշխանությունները ծրագիրն իրականացնելիս պետք է հաշվի առնել նաև արցախցիների հավաքական վերադարձի հնարավորությունը, դա ըստ նրա ռազմավարական նպատակ պետք է լինի, որ մեր վերադարձի հնարավորությունը լրացուցիչ ռիսկի տակ չընկնի եւ այս թեման մենք բաց պահենք երկարաժամկետ ապագայի։ Անցած կես ամսում ծրագրի վերաբերյալ բազմաթիվ առաջարկներ են հնչել, այդ թվում այն ժամանակավոր կասեցնելու ու փոփոխություններ իրականացնելու համար։ Կառավարությունից պնդում են, թե աջակցության ծրագիրը կազմել են հենց նաև արցախցիների հետ քննարկումների արդյունքում, բայց բազմաթիվ արցախցիներ շարունակում են դժգոհել, պետությունը ծրագիրը մշակելիս հաշվի չի առել մի շարք կարևոր հանգամանքներ, օրինակայն որ կառավարությունն ադրբեջանի ռազմական ագրեսիայի հետևանքով տեղահանված արցախցիներին հիմնականում ադրբեջանի հետ սահմանակից համայնքներ է առաջարկում տեղափոխվել։ Ընդհանուր ծրագիրը շատ խնդիրներ ունի նաև պետության տեսանկյունից, այդ ոչ հրապուրիչ գյուղերում բնակարանների քները արհեստականորեն օճացվում է, եւ շատ մեծ է ռիսկերը, որ տեղի բնակչությունը, բազմազավակ երեխա ունեցող արցախցի ընտանիքին, նույնիսկ միջև 55 միլիոն դրամով իրենց բնակարանը վաճառեն եւ տեղափոխեն Երևան կամ արտերկիր։ Կառավարությունը ամենաշատը 4 եւ 5 միլիոն դրամի աջակցություն ընտանիքի ամեն մի անդամի տրամադրում է հիմնականում հեռավոր գյուղերում, սահմանամերձ բնակավայրերում տուն գնելու կամ կառուցելու համար։ Իսկ այդ աջակցությունից ամբողջ ընտանիք կարող է զրկվել, եթե ընտանիքի անդամներից երկուսը Հայաստանում չեն։ Արցախցի իրավապաշտպան Անուշ Շահրամանյանն այս պահանջը խնդրահարույց է համարում։ Շատ հնարավոր է համարում 10 հոգանոց ընտանիքից 2 անդամ գտնվի արտասահմանում աշխատելու, աշխատանք գտնելու եւ ընտանիքին Հայաստանում պահելու նպատակով, եւ այդ դեպքում 8 հոգին զրկվելու է, քանի որ իր ընտանիքից 2 հոգի արտերկրում է։ Այդ դրույթը կարծում եմ պետք է անպայման հանդի։ Իսկ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում այս պահին ծրագրի պայմաններում էական փոփոխություններ չեն նախատեսում։ Հայտերի ընդունումը կմեկնարկի 10 նորից։ Ծրագրից առաջինը հնարավորություն ունեն օգտվելու 3 եւ ավելի անչափահաս երեխա ունեցող կամ զոհվածի ընտանիքները։